Գյումրիում եմ դիմավոր է, ինչպես ամեն տարի, շատ լավ է, շատ սովորական ընտանեկան միջավայրում, ինձ առանձնապես շատ մեծ տարբերություն չկար, բայց սովորական շատ լավ էր։ Ընդհանուր առմամբ, եթե տարբերություն ասեմ, նշեմ քաղաքն էր տարբերվում, Գյումրին էր տարբերվող, Գյումրին շատ լավ լուսավորված էր, շատ գեղեցիկ էր, երեկոյան շատ հաճելի էր քաղաքում զբոսնել, լավ էր, շատ լավ էր։ Հանիկնում զարգացում է ապրում մեր քաղաքը, ինչ ասեմ, նոր տարին շատ լավ ենք անցկացրել, տանը անցկացրել ենք բարեկամների հետ, շատ լավ նոր տարի էր, մի խոսքով, և հույս ունենք, որ Գյումրի քաղաքը ավելի լավ տեղ է գրավում, պետք է ավելի լավ տեղ գրավի, մյուս երկրորդ քաղաքների համեմատ ասենք։ Հրապարակում, տանը, ընկերների շրջապատում գնացինք, նշեցինք, շատ հաճելի էր, այս տարի մի քիչ վիճակները ժողովրդի բարելավել է, տրամադրություններն էլ բարձր, լավ նոր տարի ելեցինք, բոլորս միասին դուսը նշեցինք ընկերների հետ, բան ամեն ինչ լավ էր այս տարի։ Շատ մարդ կար, հրավառություն եղավ, յոլկենը շատ սիրուն էր, մարդիկ են նկարվեցին երեխաների հետ։ Հայրը ընդհանրապես մասսայական տոներ չունեն, շատ կուզենայի, որ իհարկե մասսայական տոներ ունենային, այսինքն ուրախությունը ընդհանրական լիներ, և հետո բուրբուր գնար յուրաքանչյուրի ընտանիքը։ Բոլոր դեպքերում ինձ թվում է տոների թարմացման միտումներ կա, և այս առումով ամանորը այս տարի մի փոքր իհարկե մասսայական բնույթ կրեց, հետո յուրաքանչյուրը ամանորի լույսը տարավ իր տուն, առանձնագի դարձրեց։ Տարուի գոտ և ստրիչե նովի գոտ վարմինի։ Մոսկվայից եմ եկել, երկրորդ տարին է, որ ամանորը Հայաստանում եմ դիմավորում։ Երջանիկ եմ, այստեղ ինձ ամեն ինչ դուր է գալիս։ Գյումրիում առաջին անգամ անցած տարի եմ եղել, հրապարակում տեսանք զինվորական շքերթը, դա տպավորիչ էր, և հիմա քայլում ենք ու հիշում այդ օրը։ Առաջին անգամ ենք Հայաստանում, Սիբիրից, Իրկուտսկից ենք եկել աշխատանքի բերումով, ավիատեխնիկներ ենք, նոր տարին դիմավորեցինք Գյումրիի հրապարակում, ամեն ինչ շատ լավ էր, մարդիկ կային, ուրախ էին, հրավառություն էր միայն, թե ճայթուկներն էին ձանձրացնում, դրանք ամեն տեղ պայտում էին, իսկ ընդհանուր առմամբ ամեն ինչ շատ լավ էր, տոնածառ, երաժշտություն, մի որոշ ժամանակ մենք այստեղ ենք ապրելու, այստեղ մարդիկ ընկերասեր են ու հյուրասեր։ Ամեն անգամ փորձում ենք փոխել, երևի ստացվեց այս տարել։ Ինքանով է տարբեր, որ այս տարի մեր փոքրիկի հետ ենք անցկացրել։ Հա, փոքրիկի հետ ենք ամենակարևորը։ Իշե ուրիշ սպասելիքներ ունեք։ Հա, տեսնենք, 20-20 լավ թիվ է։ Շատ կարևորում եմ առաջինի գաղափարը, ով էր առաջինը նես մտնելու, որովհետև ասում եմ, որ առաջինը իր հետևից եկած օրերի վրա հմայական ազդեցություն ունի, ինչպես դիմավորես առաջի օրը, դա իր ազդեցությունը գործի տարվա բոլոր օրերի վրա, դրա համար բոլորին մաղթում եմ առաջին օրվա հմայքը, թող իրոք շատ մեծ լինի, լիաբուրըն լինի ու տարածվի ողջ օրերի վրա, ողջ հայ ժողովրդի ընտանիքների վրա և հանրության վրա։